վրա աստում ես, նույն օդը չեմ գամ շնչեմ ինչ ինքն է շնչում, չասեցի տաբաճան, չասեցի սունյաց ողջույն չտվեցի, կամ չասեցի դուրք, որտև որսար բարձենքը ոչ մի բանից չի նեղվում, բարձվեց Արցախ բրից շատ լավ նեղվում է և աստվում է։ Իմ համար շատ կարևոր էր այդ պահը, որ Նիկոլը երբեք չի մտածել, որ ինքը կարող է Արցախ հանձնի և ոչ ոք իրեն բան չի ասել, չէ, ինքը որտեղ որ գնա, մի հոգի իրեն արնվազն, մի հոգի պետք է հիշացնի, որ ինքը ինչ տականք է։ Հա, իհարկե հաջողիչի, բայց չանենք արդարբրակը ցեղասպանվելն է, չէ, ես նախընտրում եմ շարի փորձանքի մեջ մնամ, քան թե ցեղասպանվեմ։ Սխար բան չեմ արել, որ ափսոսեմ, ես ճիշտ եմ արել, քիչ եմ արել։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քառորյա և 44-օրյա պատերազմների մասնակից Հակոբ Պերպերյանին, շնորհակալություն պարոն Պերպերյան հրավերն ընդունելու համար։ Պետք է սկսեմ ամենակարևոր թեմայից, ինչը վստահ եմ հուզում է նաև մեզ հետևողներին։ Փետրվարի 1-ին Աննա Հակոբյանի ծննդյան տարեդարձն էր, իրենք այն նշում էին Դարգետում, որտեղ հայտնվեցիք նաև դուք։ Ինչ եղավ, ինչպես ստացվեց, որ դուք և Նիկոլ Փաշինյանի ընտանիքը հայտնվեցիք նույն վայրում։ Նախ և առաջ ծավակցում եմ Իրավունք Կորատերտի և ժառանգականի աշխատակիցներին, Հովհաննես Կարաչյանի մահվան կապակցությամբ, առաջ անգամ այստեղ իր մահվանից հետո ծավակցում եմ իր ընտանիքի, իր բարեկամներին համբերություն։ Ինչ վերաբերվում է Աննայի ծնունդի օրը, իմ աշխատաժամս վերջացել էր, ես մնացել էի աշխատավարում, այնտեղ հաց էի ուտում, կարեջուր էի խմում, նկատեցի ԱԱՁ-ի աշխատակիցները մուտք են գործում դուրս են գալիս, և հասկացա, որ ինչ-որ մի կարևոր անձնավորություն է, կարևոր ճակետավոր, և ինձ համար հետաքրքիր էր, ով է կարևորը, այսքան աշխատակիցը ԱԱՁ-ի մտնում հելնում, մի որոշ ժամանակ անց Նիկոլ Փաշինյանը մտավ իր դուղու Աշոտի հետ, և հետո ընտանիքի մյուս անդամները, Աննա Հակոբյանը, աղջիկները ու աներցակը ներկևի սրահում միջան նստեցին, և ներկևի սրահում այդ օրը համերք էր լիներ ուր, և ես ուզում էի ներկակտվեմ համերքին, երկար մտածում էի արժե մնամ համերքի դե գրան, իմանալով, որ իր ներկայությունը վրա աստում ես, նույն օդը չեմ գալում շնչեմ ինչ ինքն է շնչում, դա որոշեց չէր, ես իմ աշխատանքս հատուկ այդպես էի կազմակերպել, որ այդ օրը ազատնեմ և համերգին մասնակցեմ, և մնացրի համերգին, ասենք իմ պլանները չփոխելու, և շատ լավ համերգ էր, և արդեն վերջացրել էին իրենց խրախճանքը Աննայի ծնունդի կապակցությամբ, և դուրս են գալիս, այդպես եղավ, որ ինձ իմ սեղանի կողքով էր անցնում Նիկոլը, և ես բանկարկեցի Արցախ, Արցախ, Արցախ։ Ինքը իհարկե շատ բաթ ընդունեց ընպաստը և կանգնեց, մի քանի վայրկյան ինձ նայեց, ուզում էր պատասխաներ, բայց չկարողացա որևէ մի բան պատասխանել, այստեղ հատկանշական է, որ ես չասեցի տաբաճան, չասեցի սունյաց ողջույն չտվեցի, կամ չասեցի դուրք, որտև որսալ բարձենքը ոչ մի բանից չի նեղվում, բարձվեց Արցախ բրից շատ լավ նեղվում է և աստվում է։ Այդ կաններ ես մի փոքր սպոպվեցա այն բարձ պատճառով, որ ինձ ցույց տվեցի որտեղ որ գնա, ինչ-որ մի Հակոբ կամ ոչ Հակոբ լինելու էր, հիշացնի, որ մենք պահանջատեր ենք, մենք չենք հանձնվում, մենք Արցախին դեր ենք։ Իսկ պետք է, այո, ենք գնում են, դուրս են գալիս։ Արդեն դուրս են գալիս։ Այդ դուրս են գալիս, կողքովս անցնում են։ Այդ կանով պետք է սահմանպակվեր, բայց ծավոք ուրիշ ուղղությամբ գնաց, մի աշխատողի ոչ պրոֆեսիոնալ լինելով ասեմ, կամ ոչ գիտակից լինելով, ուրիշ պատմություն դարձավ Հակոբին աշխատանքից համ են, թե չեն հանում,
Այո, մամուլում հենց տեղեկությունը այդպեսին էր, որ ըստ էության Արցախ ասելու համար ձեզ աշխատանքից ազատել են։ Կան նման թե ոչ։ Իրականում այդ մի աշխատողն էր, որ ինքը այսպես ասած քաղաքական ճամփ չի սպառվում, զուտ դիտարկել էր այդ կատարված հաջախորդի նեղացներ, այդ իրեն համար կապ չուներ հաջախորդը ով է, ով չի, որ ինքը ամբողջ ինչ է կտարվում մեր շուրջ, երբ դիղյակ չի, որ մենք ցեղասպանվում ենք, հայրազրկվում ենք, ինքը մտածում է, որ աշխատակիցը հաճախորդի նեղացրեց, այդ պարակաղում պետք է համապրասխան պատշտանը։ Բայց դուք այդ պահին ևս կրառում արեցի, որ կարծում եմ կողմից սխալեր, պետք է մի քիչ համբերատարնեի։ Դնորինչն ու եւ սեպտեմբերը իմացան դրա մասին։ Առաջինը ասացին, չի հակոպտու աշխատանքից չես ազատվեր, դյուրոմացություն տեղի ունեցես, քո սովորական աշխատանքին վերադառնում ես քո ժամերին ամեն ինչով։ Դուք հիմա շարունակում եք աշխատել այն օբյեկտում։ Հիմա որտեղ ծմերվա շրջանը, հասկանալիս հանրային ծննդի կետերում գործը դեռ շատ չէ, մենք փորձում ենք մեր արձակուրդները այս ժամկետացում վերցնենք, եւ սա հարմար բահ է, այս արձակուրդը ծավալելը մի շաբաթ արձակուրդը վերցնել, որից հետո շարունակելու ենք աշխատանքը։ Վստահ եք, որ այս խնդիրը, այսպես ասած, լուծված է եւ հետագա աշխատանքի հետ կապված խնդիր չի լինի։ Չեմ կարծում աշխատանքի հետ ինչ որ խնդիր կլինի, կարող է հնարավոր է ջնշումներ լինի իշխանություն կողմից, որ Հակոբին պետք է աշխատանքից ազատեք, բայց այս հիմնարով սեփական դրոճը իրենց կամքին հավատում եմ չեն ընդարկվի ջնշումների, բայց եթե նույնիսկ դեն ընդարկվեն ջնշումների, ես պատրաստ եմ դիմում քրերև դուրս գալ, որովհետև ես 6 տարի է սկրվի մեջ եմ, առաջին անգամ չէ, որ ինձ աշխատանքից ազատում են քաղաքական հայացքների համար։ Կա, այո, զանգում են, բախացնում են, ասում են Հակոբին կանեք գործից, թե չէ խնդիրներ կունենաք։ Այդ մի սպանը բացակում է շատ եղերի հետ։ Այ հիմա գործը այսօր ստեմ վաղ ուրիշ դեր է։ Այստեղ ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Իմ համար շատ կարևոր է այդ բանը, որ Նիկոլը երբեք չի մտածել, որ ինքը կարող է Արցախ հանցնի, ոչ ոք իրեն բան չի ասել, չէ, ինքը որտեղ որ գնա, մի հոգի իրեն առնվազն մի հոգի պետք է հիշացնի, որ ինքը ինչ տականք է։ Բայց գիտեք, խնդիրը որն է, վաղուց արդեն փողոցներում բանկարկումներ առնվազն, եթե չասենք չկան, գոնե քչացել են, հա, եւ մենք նաեւ տեսնում ենք, որ ընդդիմությունը խորհրդարանում, ինչ որ բանավեճերում, իշխանության հետ երկխոսությունը ստացվում է, այսպես ասած, կառուցողական մտնոլորտում։ Ինչ որ բան փոխվել է այսօր այդ գնահատականների հետ կապված, թե ոչ։ Ընդդիմության բաով այնտեղ երկար խոսարու տեղ գա, ընդդիմության աշխատավորջը կամ բահվածքը, դա ուրիշ ուրիշ թեմա է, ու ներվում են, ընդդիմության ներկայացուցիչները ներվում են, որ իրենց քննադատում ենք, այն օրն եմ նայում Իշխան Ստավատրյանի հարցազրույցը, ներվում է, որ մենք երբ խոսում ենք, ավելի շատ իրենց ենք քննադատում կամ իշխանության, ասում են իմաստուր է, հա, իմաստ չկա, ընդդիմության քննադատել համաձայն նրա հետ, բայց հարցականներ կան ընդդիմության բահվածքից դեպի ուր են գնում։ Իսկ ընդանուր հասարակության շուրջ, այո, Նիկոլի այսպես ասած ռեյտինգը բավականին ցածր է, նույն դարկետում տեղի ունեցածից հետո ով ներկա էր, այդ պահին եկանից շնորհակալություն ասացին, ասացին մենք քո հետ ենք, մեր փոխարինը դու ասացիր, հա, իրենք մի քիչ վախենում են կամ քաշվում են կամ անմաչում են, բայց արդեն կարող էին, այսպես ասած, կարող էին չարեցին, միանոնը չարեցին, բայց գնալուց հետո Նիկոլը բորորո եկան սադարեցին ինձ, դա ցույց է տալիս, որ հասարակության մեջ գա այդ գիտակցությունը, որ մենք գնում ենք Նիկոլի հետ դեպի գործանում, մնում է ճիշտ աշխատանք, այդ աշխատանքը կազմակերպելը հեշտ չի, ոնց դարբի այդ մի օգի կա, որ գիտի ոնց պետք է արվի, կարծում եմ գանի, ոչ մեկ սար չգիտենք, այս շկողությունը ոնց դարձնենք համադարած
Բողոքի ալիքի։ Իդե ադրբեջանական մամուլը եւս անդրադարձել էր այս միջադեպին եւ իրենք այնպես ցնցության մեջ էին, որ ձեզ աշխատանքից ազատել են։ Ադրբեջանական, այսպես ասած, ցանկությունները փաստորեն իրականություն չեն դառնալու։ Տեսեք, երի ծավում եմ, որ իմ նպատակից շեղվեց եւ հասավ այնտեղ, որ Արցախ բարի համար ինչ որ չէ, Արցախ բարի համար Հայաստան ոչ ոք չի եղում, մի խումբ են եղում Արցախ բարից, դա Նիկոլ Պաշնյանը եւ իր շրջապատող Անցիկեն, իրենք են Արցախ բարից եղում, ուրիշ ոչ ոք նեղացող չկա, անդարբեր կա, բայց նեղացող չկա, դա պաստ է։ Երկրորդ, Ադրբեջանը հիշում եմ, մի անգամ է որ Մարիամիկին էի փողոցում տեսել եւ էդի մոտիկացեր է ասել, որ դու Տաբաջանի աղջիկ ես, քո հերը 5000 մարդ է սպանել։ Եթե ադրբեջանցի կետ տարածեր էին, եթե ցույց են տալիս, տեսեք ինչ լավ է Հայաստանում ժողովրդավարություն կա, կարողանում են ղեկավարի աղջիկա մոտ մոտիկանան, մեր մոտ այդ անհնարին բան է, ինչ որ Ալիևի աղջիկան մոտիկանաս ու ողջունաս, այդ ցույց են տալիս, որ մենք ժողովրդավար ենք, լավ, մենք ժողովրդավար ենք, բայց մեզ պետք է ժողովրդավարությունը, դա է հարցը։ Այնուհանդերձ Նիկոլ Փաշինյանը գնում է խաղաղության, նա առաջարկում է Ադրբեջանին, որ միասին համաձայնագրի ստորագրենք չհարձակման մասին, փոխենք նաև սահմանադրությունը, որպեսզի Արցախի հետ կապված որևէ խնդիր չլինի ու մեր վրա չհարձակվեն։ Ինչ կասեք այս ամենի մասին, հաշվի առնելով, որ դուք շարունակում եք պնդել, որ ռևանշ պետք է լինի։ Ռևանշ ոչ թե պետք է լինի, ռևանշը անխուսափելի է, որովհետև ռևանշի այլ տարբերակը ցեղասպանվելն է, հարնազրկվելն է։ Մի պահ կարող է, մենք բնազդով պետք է ռևանշը տեղի ունենա, այդտեղ մեզանից կախված չներով։ Իսկ Նիկոլի առաջարկները չեմ կարծում, Նիկոլ Պաշնյանը ինչ-որ լուրջ առաջարկներ ներկայացնում է Արևին։ Ինքը գնում Արևը, ասում է, սենց պետք անենք, կարիս ասում է, սենց պետք է լինի, ու դա մեզ պատետավորում է, որպես ինքն է առաջարկել, չէ, ինքը ոչ մի բան չի առաջարկում, ինտեղից իրեն ասում են, պետք է բանակ չունենաս, կարիս ասում է, դա մի անգամ չի կարա ասի, եկեք բանակ լուծենք, ասում է, ես առաջարկում եմ, որ ոչ մենք ունենանք, ոչ իրենք ունենան։ Եմ միշտ տեսնում ենք, որ իր առաջարկածներ ոչ մենք, ոչ իրենք, ոնց է ավարտվում, մենք ենք զիջում, ենք չենք զիջում։ Դրա համար ես չեմ կարծում, ինքը ինչ-որ առաջարկ, իրեն ինչ ասում են, ինքը կարիս է պատետավորում է մեր վիզին։ Բայց հանրությունը այնպես չի, որ փաստորեն շատ դժգոհ է, հա, որովհետև այդպիսի ռադիկալ մոտեցումներ, ինչպիսին երբեմն դրսևորում եք դուք, մենք կտեսնենք շատ ավելի հաճախակի։ Համակերպվել է հասարակությունը այս իրավիճակին, թե ինչ-որ ապաթիա է, որը դեռ շարունակվում է։ Հասարակությունը ոչ թե համակերպվել է, այլ փորձում է գրուխը չծավացնի։ Մտածում ես իմ կորձան եմ, ինչ ուզում է թող լինի, կամ ես չեմ կարող ինչ-որ փոփոխություններ անեմ, օրինակ ինձ ասում են, բա քեզ պետք էր, դու ես դժերու, դու ես աշխատանքից զրկվելու, կամ դու ես խնդրելու, տատական հարցեր ունես, դրա վրա կարող դատարնա, քեզ պետք է, դե հիմա հասակչում մտածում եմ, որ մեզ պետք չի, քանի հենց մեր դանմոտ չեն հայտնվել, հասարակությունը մտածում է, որ ես չխառնվեմ, ինձ չմոտիկանա, ինձ հերու մնա դինի, կարող է ես լստամ իմ անձնական, նեղ անձնական շահին չխփվի կամ չվնասվի։ Իրականում այդպես չէ, ամենակ մեծ պաստը այսօր Արեն Սիմոնյանի հարցի հետ կտարված, ինչ կանա ինքը իշխանամետ է Նիկոլի աշխատողն է, բայց մեկ այս տատական վատ համակարգը, որ ստեղծվեց Նիկոլ Պաշինյանի օրոք տատականների տներ բակերով մինչև ապորնություն կարանքներ, մինչև տատարանում մարդ սպաններ, ի վերջո անդրադարձավ իրենց վրա։ Հիմար եթե հենց Արեն Սիմոնյանի վրա աստում է այս ամեն ինչը, սովորական քաղաքացիական ոնց չի կարող ազդի։ Դե ինչու ազդելու է։ Շատ ընդդիմադիրներ, նույնիսկ այսպես ասած սատարող հայտարություններով հանդես եկան, գրառումներ կատարեցին Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ հետ կապված։ Ինչ եք կարծում, նա եւս քաղ բանտարկյալ է եւ արդյոք պետք էր այդպիսի մեծ սատարում, թ
թե ոչ։ Տեսեք, եթե մինչև մինչև 18 թվականը սա դեր ունենար, պատկերացրեք 18 թվական ազգային ժողովի նախագահի եղբոր գնոջը ձերբակալում են կոռուպցիա, ինչ-որ խնդիրների շուրջ, կասենք շատ լավ աշխատում իշխանությունը, կոռուպցիայի դեմ փորձում է առնի, միանշնակ ոչ մի երկրում 100% կոռուպցիան չի վերածվում, բայց իշխանությունները երբեմն փորձում են, ինչ-որ հարցեր լուծեր, եթե սա լիներ մինչև 18 թվականի իշխանազավթումը, կասենք իշխանությունը շատ լավ անում, բերները, բայց մեկա երկու մանկա հասակ երեխու մոր կալանք տարը ընդդում է շատ չափազանցված բադիժը։ Ընդ որում կան մարդիկ, ովքեր ավելի ծանր հանցանքների մեջ են մեղադրվում, բայց նրանց օրինակ տրվում է տնային կալանք, ինչու այս դեպքում այսպիսի կտրուկ քայլերի գնաց իշխանությունը։ Իրավապան չեմ կարող ասեմ, բայց իմ կարծիքով, եթե անմիջապես հանցանքի վարում չես ձերբակալում կամ մարդասպան չի հանցակործը, մեղադրվողը, կալանքը ծնում է ձարահեղությունը։ Ձարահեղությունը մարդուն տնես երկու ամիս կարանք, որտեպ դետ է 10% հույս կապրես մարդը հանցակործ չի, մարդուն տանում ես երկու ամիս, չորս ամիս, ստացում ես, հետո ասում ես, վայի գները սխալվեցինք։ Կարանք միանշնակ պետք չէր, բայց հիմա ուրիշ է, հիմա որ բոլորին այս 6 տարվա ընթացքում դեղին, անդեղին աչուրտ սախ կալանք են տվեր, իրենց էր հասնում է, ու իրենք այդ ընթացքում ցայն չէին անում, ուրախանում էին, չարախնդում էին, հիմա իրենց հասավ, այսի մարդկային արդարություն է։ Այդ թվում Տաթև Արցախը երկու մանկահասակ երեխաների մայր էր, երբ կալանավորվեց, համենայն դեպս Ալեն Սիմոնյանը որևէ կերպ չի արձագանքել դրան։ Տաթև Արցախ երկու մեծ մա Արմեն Գրիգորյանը մարդը մահացավ դատարանում, ու իր մեղադրում, ինչ այն մեղքով, որ իրեն մեղադրում էին, դա ինչ էր, կարծում եմ դրան բանտարկությունը չի հասնում, բայց դրան մարդուն 4-5 ամիս հիվանդ վիճակում թող էր բանտում, վերջում էր մարդը մահացավ, չէ։ Հիմա չեմ ուզում նույնը տեղ ունենա Արենս, չնայած ուզում եմ, ինչի չեմ ուզում, եթե իրենք ցայն չեն անեց, նույնը իրենց թող լինի։ Այս իրավիճակի ելքը ինչպես եք տեսնում, հա, որովհետև այն մոտեցումներով, որով դուք եք առաջնորդվում, ընդդիմությունն էլ կարծես թե պատրաստ չէ, հա, ավելի կտրուկ քայլերի եւ այլն եւ այլն։ Իսկ Նիկոլ Փաշինյանի օրակարգը, այսպես ասած, անկախ իրավիճակներից շարունակվում է նույն հունով։ Հիսկ ես մինչև այստեղ կարես լսում էի Շիրակի թեմի առաջնորդ Սրպազան Միկայելին, Սրպազանը ժրիվ ճիշտ բաներ էր ասում, ասում էր երեք տարբերակ կա իշխանությունից ազատվելու, երեքն էլ անհնարին են, մեկը ընտրություններ, մեկը հեղաշրջում, իսկ երրորդը ժողովրդային ըմբոստություն, երեք տարբերակներն էր հնարավոր չի մեր այսօրվա Հայաստանում։ Իմ նման հասարակ մարդկանցից, ովքեր ամեն ինչ տեսնում են եւ հասկանում են ու մի քիչ մտահոգ են, մեզանից մնում է բահենք այն գաղափարախոսությունը, այն բայկարի ոգին, որ մեր մեջ չկա, մեզանից մնում է դա բահենք, մինչեւ տեսնենք ինչ կփոխվի տարածաշրջանում եւ ինչ տեղի կունենա Հայաստանի ներսում։ Ներսի ուժերից սպասումներ, հույսեր չունեք։ Եկեղեցից հույս կա, որտեղ վերջին մի քանի ամիսը ամենակոշտ գդրուկ արտահարտվող միակ կարույցը եկեղեցին է, եւ կարծում եմ եկեղեցին ներուժ ունի մեզ համախմբերու, եւ դա ներ դեպի ճշմարիտ ճանապարհը։ Եկեղեցու վրա էլ հիմա հարցակումների պակաս չկա, փետրվարի 24-ին անգամ պատրաստում են ինչ-որ ակցիաներ եւ այլն իրականացնել վեհապարի եւ մայրաթորի դեմ։ Թող իրականացնեն, տեսնենք կարողանան իրականացնեն, հիմա ասում են աներվենք, թող օրը կա պատին հետ, տեսնենք կարող են ձգտուն հաներ, թե չէ։ Եվ ինչի այս ժամանակաշրջանում ակտիվացվել այսպես եկեղեցի դեմ, նույն իմ ասածը, որտեղ իշխանությունը նկատում է
իրեն ներկայացնի վտանգ սպանում է, մենակ եկեղեցուց երեք իշխան Սաղաթելյանը 168 AM-ի հարցազրույցին ինքը հստակ ասում է, ասում է տաշնակցությունը այդ ուժը չունի գնալ իշխանապողություն, եթե տաշնակցությունը համայն հայության կուսակցությունը Կանադայից մինչև Ավստրիա միջին արևելքով այդ ուժը ասում է չունեմ, դեղ որ մի քաղաքական ուժը կարող այդ ուժ ունենա։ Անհարդ Ռոբերտ Քոչարյանը, թե Հանրապետական Սերժ Սարգսյանը, որոնք մերժեր են ու դավաճանվեր է հենց հանրապետականների կողմից։ Բարձր այդ քաղաքական ուժերը մեր ներուժը չունեն, մնում է եկեղեցին բոլորին հավաքի, համախմբի այդ ուժը կառուցի, գնալու դեպի իշխանապողություն և հետո կառուցելու ավերի ուժեղ բերություն, ավերի բանակը վերականգներ և գրդություն, մշակույթը տաներ ճիշտ ճանապարհով։ Ինչ պետք է լինի, որ դուք էլ ասեք, որ շարից փորձանքից և գլխացավանքից հեռու չխառնվեմ որևէ բանի և այսպես ասած նման միջադեպերի հերոս չդառնանք։ Մինչև 18 թվական ոնց է ես իմ կյանքով ապրում և ոչ մի բանի չէի խառնվում։ Այդ գնի է, որ մենք ունենք իշխանություն, որի կոն արնվազն գիտենք, կող են, կողանում են, դե չգիտեմ դաժան են, իրենց գործնե ինչ ձևի իշխանություն ուզում է լինի, բայց իմանանք այդ մեր մինիմալ անվտանգությունը ապահովել է։ Երբ որ սկամ ես անվտանգ եմ և ինձ ոչ մի բան չի սպառնում, իհարկե կնարում եմ իմ գործերով զբաղվեմ, ինձ երբեք հաճելի չի 5-6 ամիսից մեկ աշխատանք փոխել, նորող աշխատավայր գնալ կամ դատարան գնալ, բան նստել, դուրս գնալ, իհարկե հաճելի չի, բայց չանենք արդարբրակը ցեղասպանվելն է։ Չէ, ես նախընտրում եմ շարի փորձանքի մեջ մնամ, քան թե ցեղասպանվեմ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այնուհանդերձ դուք չեք ափսոսում ձեր որևէ առարկի համար։ Սխալ բան չեմ արել, որ ափսոսում։ Ես ճիշտ եմ արել, քիչ եմ արել։ Կարող է ավելի անեի և քրեական հոդված չբերենք իմ վրա, բայց քիչ եմ արել։ Օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով։ Այնուհանդերձ, ձեր այսպես ասած համարձակության փորձով ինչ կհորդորեք մեր նաև երիտասարդությանը, հա, ինչպես վարվել, ինչ անել ստեղծված իրավիճակում։ Առաջին հերթին ոնց որ աստվածաշունչն չն ասում, մի բախեցեք, ոչ մի բանից մի բախեցեք, ինչ կանալ հերու մնակ, եթե մտածում եք հերու եք մնում, խնդիրներից եք հերում, չէ, խնդիրները ձեր մոտ եք արում, 5000 դղակային, որ զոհվեցին, իրենք կար մտածում էին չխառնվեն, իրենց ոչ մի բան չունի, չէ, տեսանք, որ լինելու է, դշնամին պատրաստվում է պատերազմի, մենք պատերազմի մեջ ենք, պետք է պատրաստենք և ապրենք պատերազմի օրենքներով, պատերազմի օրենքներում վախենալ չկա, նահանջել չկա։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանը հասցնի նաև ծաղմանդրությունը փոխել, հրաժարվել անկախության հռչակագրից, արդեն հիմնի և զինանշանի մասին է խոսում, որ անհրաժեշտ է փոփոխել։ Բայց հիմա որ կա հռչակագիրը, իրեն ինչ-որ ձերից բռնեց, որ մի թիզող չի անցնի, կամ մեր զինանշանը ինչ-որ մի բանով հետ կանգնացրեց Նիկոլին, այդ երկրորդական հարցեր են, օրակարգ են բերում, կտրեն, կհանեն, ինքը իրա գործանում է, ինքը հանցնում է, ինքը հանցնող է իրա հոգին զախված է, իրա հոգին թուրքացած է, ինքը ոչ մի բան չկանք չի արնելու։ Նույնը այդ հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն, երբ որ հայոց պատմություն էր, դպրոցներում ով էր սովորում հայոց պատմություն, 30-ի երինում, գիտենք, 30-ի երինում, դասարանում, լսարանում, երկու հոգին են ուշատել լսում, տասախոսը, տասատուն ինչ է խուսում, մնացած 28-ն անդարբեր են։ Դրանք երկրորդական հարցեր են, մեզ առաջնահերթ պետք է մեր մեջքը ուղենք, մեր մեջքը ուղերու համար պետք է Նիկոլից ազատվենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։